Ինչքան ժամանակով եք եկել? Ահա, 2 ամիս։ Գործերի բերումով։ Եկել ենք ֆիլմ նկարել։ I am welcome today. My two brother from diaspora. Հայրենաց կան։ Ինչ։ Հրանց Թոխատյան։ Վահիկ Փիրամզեի։ Վահե Բերբերյան։ 3 շաբաթ Երևանում։ Ինչ աղջիկ, ժամանակ չունենք աղջիկ ֆրսնեն։ 3 շաբաթ Երևանում, սեպտեմբերի 16-ից, Փասադինա, Ենսինո եւ Գլենդել քաղաքներում։ Բարի երեկո սիրելի բարեկամներ, բարի երեկո սիրելի հայրենակիցներ։ Եկա 3 Երևանից հասա այստեղ, ես մեր հանդիպման համար, հուսով եմ բոլորդ լավ եք, հուսով եմ բոլորի դեպքին ժպիտ կա, որովհետեւ այսօր ունենալու ենք շատ հետաքրքիր հանդիպում, շատ հետաքրքիր թեմայի շուրջ ունենեմ շատ հետաքրքիր հյուրեր։ Երևի ամենազարմարալուն, թե ինչ եմ ես այստեղ նստած, հեսա կարծում եմ ընթացքում ամեն ինչ կիմանաք, որ հեսա գնանք գովազդ վերադառնանք, ամեն ինչ պարզ կլինի։ Ինչքան ժամանակով եք եկել? Ահա, 2 ամիս։ Գործերի բերումով։ Այո, եկել ենք ֆիլմ նկարենք։ Մենք դրա համար ամեն ինչ ունենք։ I am welcome today. My two brother from diaspora. Հայրենաց կան։ Ինչ։ Ինչպես ձեզ հաջողվեց Ալ Պաչինոյի նման աստղին համոզել մասնակցել այս ֆիլմը։ Ալ Պաչինո, Ալ Պաչինոն ու դեղն անեցի։ Ուղղակի իմանում ի՞նչ անում։ Որքան վստահելի ասի։ 100%։ Բաղը հանդիպենք մշակույթի նախարարի հետ։ This is good. Չի։ Լսեք, it can't be. Որտե՞ղից է գտնվում։ Ձի, ի՞նչ ձի։ Ձեր սցենարը ինչի մասին է։ Մերը շատ բարձ պատմություն ունի։ Դա եթե Ալ Պաչինոն է նկարում ձեր ֆիլմում, ապա սցենարային մասշտաբը պետք է մի փոքր ավելի մեծ աստիճան։ Արևանքը։ Ահա, քիտնա։ Գիրեմ Արևանքին, ինչ սերը բայց պատմության մեջ։ Հա, բայց հետա շատ գաղափար շարունակեք։ Արած եք դինեթի, մենք մեքս ենտրամ չի գա, ելանք եկան խոստեղ ֆիլմի դի պատրաստեին։ Այդ տրանսմեն լավ պրոդյուսինգ, լսի փողը քարի տակից է եղել, իսկ ճարեմ, օքեյ, մի մտածի։ Համո ջան, ծանոթացիս։ Պրոբլեմ ինչ է, համո հետ պրոբլեմ ունես, ասա աղբերի մանանք։ Մի ռոպե, եթե ես կամ, ինչ գործ ունի դա մեր գործեր։ Էմես չի գլուխը։ Հեգանանայի, ես պրոդյուսեր եթե խոսում։ Հագիտ, շետ։ Հրանց Թոխատյան, Վահիկ Փիրամզեի, Վահե Բերբերյան, 3 շաբաթ Երևանում։ Աղջիկ, ի՞նչ աղջիկ, ժամանակ չունենք աղջիկ ֆրսնեն։ 3 շաբաթ Երևանում, սեպտեմբերի 16-ից, Փասադինա, Ենսինո եւ Գլենդել քաղաքներում։ Գիտեք, այս թեմայով մենք այսօր պետք է ձեզ հետ հանդիպեինք, այստեղ պետք է լիներ բարող, որպեսզի ես եւ իմ շատ լավ ընկերները, շատ տաղանդավոր ընկերները ձեզ հետ, ասենք, պատասխանենք մեր բարողի հարցերին կամ ձեր հարցերին։ Ցավոք սրտի մեր ընկերը մի փոքր իրեն լավ չէր զգում, չեկավ, դա համար որոշեցինք երեքո, որ բարողը կլինեմ այսօր ես, այնպես որ ուզում եմ ներկայացնեմ մեր այսօրվա հյուրերին, լավ օֆիցիալ տոնը թողեմ, իմ շատ լավ բարեկամներն են այստեղ ստուդիայում, Վահիկ Փիրամզեին, Վահե Բերբերյանը, կարծում եմ շատ լավ ճանաչում եք ու հիմա իսկապես բարի ու ամենաջերմ ժպիտ եկավ ձեր դեմքերին իմ ընկերներին տեսնելուց։ Այ եթե վարողը լներ, կասեր իմ անունն էլ կտար, էլի ինձ էլ տեսնելուց կժպտայք, հուսով եմ դա էլ կա։ Եվ այսպես ես կնամ ասել Հրանտ Թոխատյան։ Շնորհակալություն։ Խոսելու ենք մեր ֆիլմից։ Խոսել ամենադժվարը երևի կամ ավելի հեշտ լիներ, եթե ուրիշ մարդ էստեղ լիներ, խոսել մեր ֆիլմից, բայց քանի որ մենք ենք, եկեք մենք մեզից խոսենք։ Նախ միշտ հարց այդպես են տալի, չէ՞, գաղափարը որտեղից եկավ, այն ինչի հավաքվեցիք իրար գլուխ ու որոշեցիք։ Մենք քանի հաղորդավարը ունես, երկու առաջին հարցումը տուն քեզի հարցում։ Ասա Հրանտ ջան, որ Հրանտ ջան, ասա խնդրում եմ, գաղափարը որտեղից եկավ, ինչի որոշեցիք բոլորը միասին աշխատել։ Հետո նային։ Շնորհակալություն հարցի համար, ես կպատասխանեմ, էլի հարցին ձեր տվել։ Գաղափարը շատ վաղուց էր ծնվել, մանավանդ իմ ամենամտերիմ, իմ կողմից ամենասիրված մարդու կողմից, Վահե Բերբերյանը, որին մեզ արդեն մոտավորապես 30 տարուց ավել մեր ընկերական կապը պահպանվում է ու հուսով եմ այդպես կա, այդպես էլ կլինի։
անընդհատ մի բան պետք է լիներ։ Այնքան ձգձգեցինք, մինչև հայտնվեց երրորդ անձը, որ Վահիկն է Ֆիրամզեի, մեր մեջ երիտասարդը, դե ջայլ տղա էր, եկավ միացավ մեզ, որոշեցինք, որ ինքն էլ մեզ հետ մասնակցի։ Քանի որ ներկայացման համար շատ ավելի դժվար կլներ երեքից մեկտեղ բերել, զբաղվածությունը, ճանապարհը եւ այլն եւ այլն, դա համար որոշեցինք արտահայտվենք ֆիլմի միջոցով, ու քանի որ մեր շատ ավ ընկերը Վահեն Բերբերյանն էր, շատ գեղեցիկ սցենար ու երկար մտածում էինք անպայման պետք է մի բան արել սցենարի հետ, որոշվեց, որ կծնվի այս ֆիլմը, ու ինքը իսկապես փառք Աստծո ինքը ծնվեց, այսինքն այն ինչը որ մենք պետք է անենք արեցինք, մնացածը արդեն երևի թե վաղը չէ մյուս օրվանից, ամսի 16-ից կինոթատրոններում կլինի ձեր գնահատականը։ Վաղը նա, ինչու՞ չէ, ասենք սկսած վաղվանից, իսկապես սկսած արդեն կլինի ձեր գնահատականը, թե ինչ ստացվեց այս, այո, դա իմ կարծիքն է։ Հիմա Վահիկ ջան, քո պահը։ Ես 100% համամիտ եմ քո ասածով, ինչ որ ասացիր, միայն պետք է ավելացնեմ, որ մեր Վահեն ձեր կտենքով դիր խնդրեցի, շատ եմ մտածել։ Ու հալա ինքան ձի ծաղալու են ժողովուրդը։ Դուք սուրճը եփեք, ինչ որ պետք է թված բանը, ընթրիքից հետո, որովհետև մենք հալա մոտ 45 րոպե մեկ ժամ իր արել ժամ ենք անցկացնելու։ Ուզում եմ ավելացնել, որ ինչ որ Վահեն ասեց վաղվանից, որովհետև վաղը պրեմիեր ենք անում ֆիլմը Egyptian Theater-ում, ու ուրբաթ օրվանից նոր սկսյալ ամեն օր 3 քաղաքում, Glendale, Pasadena եւ Encino-ում արդեն կարող եք դիտեք ֆիլմը։ Իսկ վաղվա պրեմիերը ոնց է, հրավիրա տոմսերով է, թե ասենք տոմսեր կա, ոնց է։ Ինչ այդպես որոշվեց, որ ֆիլմը մեր ARPA International Film Festival-ը AFMAN որոշվեց, որ իրանք են պրեզենտանում, ներկայացնում, դրա համար իրանք ինչ որ մի չափի տոմսեր կա, որ գնելու համար թողել են, որ նրանք որ ուզում են առաջի հոգին լինեն, դիտեն ֆիլմը։ Բայց տակավին տոմս կա։ Չգիտեմ տոմս մնացել է թե չէ, բայց կարող են գնան itsmyseat.com, այնտեղ եթե տոմս մնացած լինի, արդեն կարող եք գնեք, որովհետև արդեն այդ ինչ որ կարմիր գոր գնա, կինոն է, մենք ընդդեմ ենք լինելու երեքս, հարցուփորձը լինելու, հույսով ենք այն անձնավորություն, որ պետք է մեզանից հարց հետա, վաղը գա։ Եթե չգալ, ես բոլոր հարցերը կտամ, արդեն հա պատրաստ եմ։ Հարգելի Վահեն Բերբերյան, ասեք, դուք ոնց հայտնվեցիք այս անլուրջ խմբում։ Ես էլ համաձայն եմ, որ ինչպես սկսավ, իսկապես տարիներով խոսեցանք միասին պամմանելու մասին, թատրոն, սկիզբը թատրոն էր, հետո գամաց-գամաց շվարեցանք, ինչ ունենք, կարևորը միասին պամմանելն էր, եւ իրապես Վահիկը, երբ որ եկա ֆիլմը, ֆիլմի կահապարը բանրա, եւ ես միան ուզեմ ասել, սկրիպտին բանը, սկիզբի հունդը ծանողը Նարմեն էր, եւ ինքն էր, որ միասին նստանք առաջին բանը, դրաֆտը խոսեցանք, զարգացինք բանրին, Եվ Նարմեն Նազարյանը, այո, Նարմեն Մտերիմ, Նարմեն Նազարյանը, իսկ հետո անշուշտ փոփոխություններ բոլորովին, սկիզբանքներն էր սկրիպտը, հայերենի վերածվեցավ եւ այլն, եւ Վահիկը, երբ որ որոշեց, որ ինքը պրոդյուս մի դնե, արդեն ադոր համաձայն թերերը բանեղան, գարվեցան ամեն մեգուն համացան։ Դու հասկանում ես, որ տես ինչ լավ ասեցիր, Վահիկը որոշեց, որ ինքը տես, մենք չենք որոշել, ինքը իրանով եկա, ինքը իրանով որոշեց, որ ինքը պտի պրոդյուսանի, մենք էլ Վահիկը հետ լինելով շատ զուսպ, 29 տարի սպասում ենք դուք, հա, քեզ էի սպասում։ Հիմա ես ուզում եմ ձեզ մի շատ անկեղծ հարց տամ, երեքիդ էլ, էլի հիմա ես այն կողմից եմ, հա, երեքիդ էլ, Վահիկ ջան, քեզ ու Հրանտ ջան, քեզ էլ եմ ուզում հարց տամ, ասեք, խնդրում եմ, այ ֆիլմը արդեն պատրաստ է, որևէ փոշմանակ կա ձեզ մեջ, որ ինչի համաձայնվեցի, ինչի մտա ես ամեն ինչի մեջ, ինչ արժեր ես սրանց հետ գործանեի։ Հիմա անկեղծ ենք խոսում, մենք ենք ու մեր հայրենակիցները, ուրիշ մարդ չկա։ Վահիկ ջան, փոշմանել ես, թե ուրախ ես։ Ահա, առաջին գտող պատասխանը, եթե ադոր համաձայն ես գնա պատասխան։ Ես էլ նույնը, դա մար իրա տվեցի։ Ես անկեղծ եմ ասում, իսկապես եմ ասում, էսի նախքան դու մեկնեիք անցյալ օրը Լոս Անջելես, ինտերվյու ունեցել ենք, հարցազրույց, եւ ասել եմ, ինձ համար ամենակարևոր բան ժողովուրդ ժանեն էր, որ
Այն ինչ որ որոշեցինք, որոշում կայացավ, որ այս ֆիլմը լինի մեր Վահեի հետ եւ Հրանտի հետ, այն ինչ որ սկսեցինք, իսկապես շատ հաջող ձևով վերջացրինք։ Եվ իր հետ բացի սերը, հարգանք պատիվ ավելի ուժեղացավ մեր մեջ։ Ինձ համար շատ-շատ կարևոր էր, որ մենք արդեն այս երեխեն ծնվեց։ Եվ դրա համար ես երբեք ոչ մի բան չունեմ փոշմանալու, այլ ավելի ուրախ եմ եւ հույս ունեմ, որ նորեն ինչ որ իրար հետ կարողանանք աշխատել։ Լսեցի։ Այո, տենց։ Հիմա դրա համար մինչև քո կարծիքը հարցնելը, հեսա մենք պիտի գնանք գովազդի ու վերադառնանք։ Դրա համար արի ասացը մի հատ երկուսով մարդեն գովազդի ընթացքում։ Էդ ինչ եղավ, թողակ ինձ հիմա դու գնում ես գովազդի, հա։ Հետո նոր մենք արդեն շարունակենք։ Ձելի բարեկամներ, մի փոքր գովազդ տեսեք, վերադարձեք մեր պատասխանը լսելու համար։ Տեղ չգնաք, էլի մենք ստեղ ենք։ Ինչքան ժամանակով եք եկել։ Երկու ամիս։ Գործերի բերումով։ Եկել ենք ֆիլմ նկարել։ I am welcome today. My two brother from diaspora. Հայրենաց կանն։ Ինչ։ Երևան, Երևան։ Հրանտ Թոխատյան։ Վահիկ Փիրամզեի։ Վահե Բերբերյան։ Երեք շաբաթ Երևանում։ Ինչ աղջիկ, ժամանակ չունենք աղջիկ ֆռռսնենք։ Երեք շաբաթ Երևանում, սեպտեմբերի 16-ից, Փասադինա, Ենսինո եւ Գլենդել քաղաքներում։ Երևան, Երևան։ Հրանտ Թոխատյան։ Վահիկ Փիրամզեի։ Վահե Բերբերյան։ Երեք շաբաթ Երևանում։ Վերադարձանք սիրելի բարեկամներ, հուսով եմ բոլորը մեզ հետ եք։ Բայջան, քո պատասխան, այսքան մտածեցինք։ Իմ պատասխանս այլևս ինչպե՞ բան է, համոզեցիք, որ ասելիքս չեմ, այլ մի չեմ։ Հա, որտեվ են ինչ որ ուզում էր ասել, դա հետաքրքիր չէր, էլի, ասա այն ինչ որ։ Անշուշտ, դա ոչ մեկ փոշմանելու բաժան, ընդհանրապես գսեմ, որ գիտես, ճամփորդությունը ինքը բանն է, նպատակն է։ Եվ այսինքն կարևոր ճամփորդությունը հասնելիք տեղը դատքն փան չէ, եւ հիմնականի մեջը իսկապես այս ճամփորդությունը, որ միասին արինք, միասին առաջին քայլերը մինչեւ հոս հասցնելը, հոյակապ փորձառությունը հեչ բան չլա։ Երեք ամիս Հայաստան ապրեցանք միասին, երեք ամիս միասին Հայաստան ապրեցանք, արդեն հոյակապ բան մներ ինձ համար։ Այն համար էլ ամենակարևորը դա էր, որովհետեւ իսկապես, այսինքն մի բան, երբ որ սկսում ես ստեղծել, երբ որ ինքը պատրաստ է լինում, հետաքրքրությունը դրա հանդեպ կորցնում ես, արդեն մտածում ես ինչ նորից պետք է ստեղծես։ Ինձ համար էլ էր կարևորը, որ իմ ընկերները ինձ հետ միասին Երևանում էին 3 ամիս, ինձ համար դա հրաշք էր, որովհետև ոչ մի անգամ չես ստացվում, որ այդքան երկար միասին ժամանակ անցկացնենք մի տեղում ու մի գաղափարի շուրջ ու բոլորս միասին, որովհետև այնքան խոսակցությունները, որ եղան, այնքան ծրագրերը, որ եղան մեր մեջ, ինձ համար ամենակարևորը դա էր, ու ես ինձ երջանիկ է զգում, որ իմ քաղաքը կարող է մատուցել իմ ընկերներին, չնայած Երևանը նաև իրանց քաղաքն է, բայց հիմա էլ ավելի դարձավ, թե Վահիկի համար, թե Վահեի համար իրենց քաղաքը, որովհետև իրանք տուրիստ չէին եկել շրջելու կամ նայել Գառնի Գեղարդը։ Եկել էին, ապրում էին Երևանի կյանքով, Երևանի հոգսով, Երևանի առօրյայով, ու հիմա, երբ որ ավելի շատ ես որևէ տեղ ուզենամ Երևանում գնալ, զանգում իրանցից եմ հարցնում, որտեղ իրանք ավելի շատ լավ գիտեն մեր քաղաքի իր ամեն ինչով, քան ասենք ես գիտեի։ Հիմա եթե վերադառնանք աշխատանքին, իսկապես որոշեցինք, որ պրոդյուսերությունը դու պետք է անես, Վահիկ ջան։ Հետո արդեն խոսքը գնաց ռեժիսուրայի մասին, չգիտեմ ինչի շարքից հանեցիք, գցեցինք ընկում, դուք ձեր մեջ որոշեցիք, որ դուք ռեժիսորն եք, ես էլ հենց ես դերասանն եմ ձեր։ Որտեղ մենք տեսանք մեր մեջ ամենալավ դերասանը դու ես, ասացինք դու գոնե դերասանություն տանա, մենք մնացած աշխատանք։ Ճիշտ է, դժվար չէ երկուսով լինել մի ֆիլմի ռեժիսոր, ընդհանրապես մանավանդ արվեստի մեջ որևէ բան, երբ որ անում ես երկուսով, ինքը իր դժվարությունը ունի։ Հիմա այստեղ մենք ֆիլմ ենք անում, որի ռեժիսորը երկուսը տեք։ Դժվար չէ աշխատելը, տարաձայնություն կամ ընդհակառակը, միաձև մտածողություն կամ հակառակը։ Նայ, եթե նույնիսկ առանցին աշխատես, որ դու քեզ հետ գրիպի դնես։ Բայց որովհետև բանը, գիտես, իրլանդական արածը գսե, որ եթե երկու հոգի համաձայն են, մեկը ավելորդ է։
Ուրեմն, բայց սկիզբեն նախ, որովհետև ասկանդարվա ընկերներ ենք, հետո որոշած էինք, որ կորձերու բաժանումը բիդալա, ես ավելի կրիեյտիվ ստեղծագործական բաժինը բիդարնեմ, ինք ավելի տեխնիկալ բաժինը բիդարնեմ, մանավանդ, որովհետև ինքը պրոդյուսերն է, և տեխնիկալ բաժինը պրոդակշնի հետ ավելի գաբունի, և բեկ ես էլ իրաբեսալ, մինչև վերջ, այսինքն, պան, ասանք կիծ մկաշելով չաշխատեցանք, իրար օգնելով, իրար միասին պանելով աշխատեցանք, և դեսար, գարձեմ մեզ մի դագավին անդին, այն մարդիկը, որոնց հել աշխատեցանք, ադալ շատ մեծ կործ կադարեց, չես ավադակ… Քանի որ ինձ օգտագործում են, այսքան սուրջ բեր, ջուր բեր, այս աթոմերը կենտակ ես տեղ ես արային այդ, բոլորը իմ վրա է, ու դա վիլմը, որ կնայք կտեսնեք, ես խնդրում եմ գնացեք նայք, որ տեսնեք ինչ օրեր ես եմ քաշել, իմ հարազատ քաղաքում, իմ հարազատ ընկերների հետ։ Եվ գիգարձես, որ պիտի տիդոները հավատան ես, հա։ Այո, ձեզ լավ ճանաչելով իհարկե պիտի հավատան, որ տեղ եղել, տանջվածը ես էի ձեր մեջ։ Ֆիլմում մասնակցության համար, այսինքն ո՞նց էր ընտրվում դերասանական կազմը։ Դե գիտես, Հրանտ ջան, երբ որ սցենարը վերջացավ, երբեք, այսինքն միշտ էլ աշխատում ես սցենարի վրա Վահեն մերը, բայց սկզբում դու արդեն հասկանում ես ինչպես դերասանություն ա պետք, այսպես կինոյին, որտեվ ինքը կոմեդիա, բայց լուրջ դերասաներ ա պետք, և ունենալով քեզ Հայաստանում ավելի լավ ճանաչում ես դերասաններին, գոնե Երևանի դերասաններին, քանի որ պետք է ընտրենք Երևանի դերասանները, ու մենք ումին որ ճանաչում ենք, քո հետ արդեն խոսում ենք, Վահեի հետ զգացինք, որ կարևոր է, որ ճիշտ ընտրություն լինի, և այդ ճիշտ ընտրությունը նորեն կապուներ այդ քանի ամիսներ, որ նկարում ենք, որտեղ գիտես շատ զբաղված են, լավ դերասան միշտ զբաղված է, այդպեսով կարողացանք Վահեի հետ ինչ-որ սկեջուլինգը փոխենք, որ ունենանք այդ ամենալավ դերասաններին, որ ուզում էինք, և ստացվեց, շատ լավ ստացվեց։ Լավագույն բարեսպարակային աներ, որ որովհետև գրեթե բոլորնալ թատրոնի դերասաններ են, ճիշտ եմ, այսինքն, և ընդհանրապես թատերական խաղարկությունը շատ տարբեր է սինեմատիկ խաղարկության, և ուրեմն բոլորը անխդիր գրցան իսկապես զուսպ, շատ զուսպ, այսինքն նյուանսներով լեցուն, աղվոր իրենց տերերը խաղալ, ադիկա հոյակա պանման էր։ Հետ դեպքում մի ատել հարց, որնակ ես գիտեմ, որ ֆիլմում, քանի որ և Գովազդային Հոլովակի մեջ կա տրեյլեր են բոլորը տեսել, հաճախակի մենք ֆիլմի մեջ տեսնում ենք նաև այսօրվա Հայաստանում գործող շատ հայտնի երգիչներին, երգչուհիներին, որոնք ներգրաված են ֆիլմի մեջ, այս ու ձեզ հարցնեմ, նրանց ներգրավումը նրա համար էր, որ մարդիկ է դեմքերի համար վեկանան գանես ֆիլմը նայեն, ինչի մենք ընտրեցինք, էլի, իրանց ինչի համար բերեցինք մեր ֆիլմ։ Եթե ինձանից հարցնես, կասեմ, որ երբեք կոմերշիալի մեջ մենք չենք ցույց տալիս, մենք ունենք համարյա 7-ից 8 հատ այդպես լավ Հայաստանի երգիչ երգչուհիներ, որ ֆիլմի մեջ ինչ-որ դերեր ունեն, բայց ավելի կարևոր էր, որ ինչ-որ մի հատ ընտանիք էին կազմում մյուր այդ, այդպես, որ ես, Հրանտ ջան, դու և Վահեն աշխարհի երեք անկյունից միացել էինք, Երևանում որևէ աշխույժ, լավ, բարի, ծանոթ մարդ կար, ուզում էինք ֆիլմի մեջ լինել, և քո շնորհիվ այս մարդիկ մոտեցան և եկան, և իմանալով, որ ինչ աշխատանքը գնում, տղեք, ասեմ, իմ շնորհիվ նա էր, որ ասինքն ես իրենց ավելի լավ ծանոթ էի, կանչեցի, բայց ասեմ, իրենք կային մի շատ պարզ պատճառով, սիրելի բարեկամներ, իրենք էին շատ ուզում անպայման, որպեսզի ինչ-որ մի կերպ համագործակցեին և Վահե Բերբերյանի հետ, և քո հետ, Վահեիկ ջան, որովհետև հերակա ծանոթ էին, մոտիկից ոչ բոլին էր հաջողվել ձեզ հետ ծանոթանալ, ու սա առիթ էր միասին անել մի գործ։ Կամ հավանաբար, եթե նույնիսկ մենք չլայինք այս բանը, Սպիրկ և Հայաստան միասին պամնելու կաղապարը, հավանաբար, ադի բոլորիս համարալ… Այո, ուզում եմ, որ նաև մեր հեռուստադիտորներին պարզ լինի, որ այս ֆիլմի ամենակարևոր կաղապարը դա էր, որպեսի երեք առանձին համայնք, ինչը միշտ էլ, մանավանդ ես ու դու երկար ենք խոսացել,
անընդունելի է եղել մեզ համար, պետք է մեկը լինի, չկա տարբերություն։ Այդ տարբերությունը մենք այնպես արեցինք, որ ֆիլմում չլինի, ոչ լինի երկրների տարբերություն, ոչ լինի, ասենք, սա արևմտահայ է, նա իրանահայ է, սա հայաստանցի է, նա այն, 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 այդ բոլորը ջնջվեց, բոլորը միասին անում էին մի գործ, որտեղ չեն ընդգծվում, որ մեկս ինչ համայնք է։ Այո, բնավ ատմասին խոշ չի գա, ոչ էլ գադակներ իրար չհասկանալու եւ այն ասպաները չի գան։ Ամեն տեղ փորձում են դա անել, լինում է քո ասածի պես կատակի պես, այստեղ դա եղավ միասնական, արվեց մի բան, ու ես շատ ուրախ եմ ու շնորհակալ եմ մեր են գործընկերներին, երկիչ երկչույներին, որոնք մեծ սիրով հոժարական եկան ու մեզ հետ միասին փորձեցին ստեղծել մի ֆիլմ, որը մենք կհանձնենք արդեն մեր, ասեմ, որ Երևանում ֆիլմը արդեն դիտում են, մի ամսից ավել է արդեն, 5 շաբաթ արդեն ավել, ու ֆիլմը դեր էկրանների վրա է, հուսով եմ դեր երկար կմնա էկրանների վրա, հիմա արդեն որոշեցինք նաև այստեղ, իսկ հետո ֆիլմը կգնա, այո, չեմ վախենում այդ խոսքից, ամբողջ աշխարհով, որտեղ որ կան մեր հայրենակիցները, եւ ոչ միայն մեր հայրենակիցները, որտեղ ֆիլմ ունի իր եւ անգլերեն սուբտայտլները եւ ֆրանսերեն, այսինքն ամեն երկրում ապրող մեր հայրենակիցները կտեսնեն։ Հիմա ես ունեմ եւս մի քանի հարց, հիմա կգնանք գովազդի, կգանք այդ հարցերը կտամ, դուք պատրաստվեք, հա։ Դուք սուր։ Դուք դեռ չգնաք։ Մեզ սուր ջուր բան չէ։ Չէ։ Հրանտ Թոխատյան, Վահիկ Փիրամզեի, Վահե Բերբերյան, երեք շաբաթ Երևանում, Հրանտ Թոխատյան, Վահիկ Փիրամզեի, Վահե Բերբերյան, երեք շաբաթ Երևանում։ Տղեք, ֆիլմ նկարեցինք Երևանում, ֆիլմ արտադրություն այսօրվարով Հայաստանի պայմաններում, այսինքն դուք ոչ թե թեորիայով, այլ պրակտիկորեն դրա հետ առնչվեցիք, որքանով էր լավ, ինչը կար, ինչը չկար, ինչը կցանկանայիք, որ լիներ, ասենք հետագայում աշխատելու համար, կամ մեր կոլեգաները վաղ մի օրը կուզենան գնել Երևանում գործ անեն, ինչի պակաս կար, կամ մասնագետների տեխնիկական հարցերի եւ այլն եւ այլն, դերասանների մասին արդեն խոսեցինք, Վահիջան, իսկ ասի ավելի կարծեմ, Վահիջը պետք է պատասխանի։ Դե նախ եւ առաջ ամենալ կարևոր բանը որ կար, ամեն ինչը ինչ որ մի տեսակով կարողանում էր կարգադրել, պատրաստել եւ անել, կարող է պակասնորդություն կար, բայց գիտեիր, որ 99.9% 100%-ով լինելու է, որտեղ ոչ մի բան չկար, որ չկարողանայինք դասավորենք, աշխատենք։ Այսօր կարող ես գնաս ուրիշ քաղաք, ստե Ամերիկայում ես գնացել եմ, կամ ուրիշ կղզի եմ գնացել, ուզում ենք նկարանում ունենանք, շատ բարդ է, շատ դժվար է, շատ թանկ է, ժամանակի ընթացքում չես տեղավորվում։ Հայաստանում այդ հարցը չկա։ Հիմա ինչ որ պակասնորդություն կա, պարզա որ Հայաստանը այնքան ֆիլմ չի նկարվել տարիներ, այսինքն ընթացքում ամեն տարի 27 հատ, 30 հատ ֆիլմ չի նկարվում, որ այդ տեխնիկաներ ունենան, թանկ է, ինչ որ լույսեր կա, կարողանում ես օգտագործես, դրանք կա։ Ինչ որ օրինակ անգլերեն ասում են script supervisor, որը լինում է այն անձնավորությունը, որ ռեժիսորի կողքը նստում է եւ ինչ որ սցենարը սկզբից քննադատում է, նայում է, ինչ որ դերասաններ խաղում են, օրինակ Հայաստանում չկա։ Ինչ որ դու գիտես, ես իմ օգտ դրանք սովորացանք եւ սովորես, դրանից հետո հիմա այդ աղջիկ աշխատում է, Անջելիկան մերը աշխատում է դի։ Ուրիշ խմբեր հետ է սկսել աշխատել արդեն, այո։ Դա շատ լավ է եւ մնացածը արդեն մենք վրացիայից ինչ որ մի հատ նույն անձնավորություն բերանք եւ պատճառը չէ որ Հայաստանում չկար, այլ զբաղված էին։ Այնա քանակն է քիչ։ Այսինքն ունենք շատ լավ սինեմատոգրաֆերներ, ունենք շատ լավ, ես ինչ գիտեմ, ուրիշ աշխատանքի որ տիրապիտում են իրենց գործը, բայց աշխատում են մարդիկ։ Այդ ամառվա մեջ 4 տեղ աշխատում են, մենք պարտավորվանք ուրիշ երկրից բերենք, բայց ինձ թվում է, ես անձամբ ամենին ուզում եմ ասեմ, որ Հայաստանում գնացեք նկարեք, որտեվ լավն է, որտեվ նախ location-ի տեսակետից իսկապես եմ ասում, սեզոնները ամեն ինչ ունի Հայաստանը, ցուրտը, տաքը, անձրևը, ձույնը, շատ գեղեցիկ ամեն ինչը եւ ամեն ինչը լինելու է, չի կարող պատահի, որ չկարողանաս վերջացնես աշխատանքն, այդ ամենալավն է։ Եվ կարևոր բաները մեգա Հայաստանի բարակային
բոլոր աշխատողները ֆիլմին վրա հոգիով կաշխատեին գոր։ Այդ է կարևոր։ Այդ իրապես, որովհետև ամեն մարդը բարդություն ուներ իր գործի մեջ։ Հոս ադիկա չես սկար, ես հոս… Իշմ ես լինում էր մեկ-մեկ ժամանակը անցնում ենք, մի քիչ ավելի երկար մեր մեկը չեղավ, որ փնտն պահաստի գնում եմ տուն կամ իմ աշխատավարձ ավելացրեք և այնն և այնն… Հոս ադիկա անգարելի է։ Հա, այդ շատ լավ բան էր, որ ասեցիր, և իրա կոմեդի տեսակն է նա, որ ամեն մարդ էր ինք իրա կարծիքն էլ ուներ։ Հա, մեր ոտ գիտես, ոս փորող, որ երկյանքի փոս են փորում, մի առոքի անպայման հուշում են, ծուսադում են, ապամ եթե կարծում են փոս։ Որ հետ ինքը շատ համով էր, համով հոտով էր մեզ համար, չէ։ Առաջ, որ գալիս էիր Երևան, մենք միասին դուս էինք մանգալու, վահին այն ժամանակ ավելի նայում են որպես էկզոտիկ մի անձնավորության, հույսերով, բոյով, այսպես, ասենք գիտես, Դոն Քիշոտի պես, ինչ-որ մեկը մեր քաղաքում մանագալիս։ Այդքան ծանոթ չէին Վահե Բերբերյանին։ Այսօր բնականաբար Երևանում ու Հայաստանում ընդհանրապես շատ-շատ ավելի լավ, հլը դեռ մինչև այս ֆիլմը, արդեն շատ լավ գիտեն ով է Վահե Բերբերյանը, լսել էին, իր ներկայացումներին գնացել էին ու անընդհատ հիմա սպասում են ԵՊՀ-ը լինելու, ու ես էլ ինքս ականատես եղա ընդամենը մի քանի օր առաջ, երբ ներկայացումներ Վահեում լեփլեցուն դահլիճում 700 տեղանոց դահլիճ էր, լեփլեցուն ու առաջին անգամ չէ, քաներորդ տարին է մեր Վահեն։ Հիմա այ իսկ հիմա արդեն քեզ ճանաչում են, այսինքն ոչ թե միայն էկզոտիկ ու հուսերով մարդը, այլ արդեն գիտեմ, որ շատ լավ դերասան, շատ լավ նկարիչ առաջի հերթին, շատ լավ գրող եւ այլն եւ այլն։ Քո վերաբերմունքը ընդդեղի հանդիսատեսին, ընդդեղի քաղաքում ո՞նց էր քեզ զգում, այ դա շատ կարեւոր։ Գիտես ինչ, հրանտ, ես Ասկանդարի գուկամ գերտա Հայաստան և միշտ այդ սկացում ունեցած եմ, որ հավանապար եթե հոն ապրեի, դարբերը բիդելար, որովհետև միշտ մարդիկ կսենք, ահ, տուրիստ կացած ես, տուրիստը անշուշտ, ահ, քեֆ է, բայց եթե որ հոն ապրիս, բան, ասենք դրամատիկ բան մը կամ մեջ, անդարելի է և այլն և այլն, բայց նո, երեք ամիս ապրեցա, և մեծ հաջույք էր ինձ համար Հայաստանը բանը, և սիրահարվեցա Երևանին, իսկապես, Ես սիրահարվեցա այն մարդոց, որոնց հետ աշխատեցա, բոլորնալ պրոֆեսիոնալ բան աշխատողներ, և անգերց կգարոտնամ Երևանը, իրապես կգարոտնամ Երևանը, և բան է, Երևանցի։ Այդ շատ լավ բան է, իսկ շատ լավ է։ Ասա խնդրում, ես պատահական հանդիսատեսի միասին հարցը քեզ տվեցի, որովհետև քո մոնոլոգները, իրենք մեծամասնությունը բնականաբար արևմտահայեր են, որը որ Երևանում կամ Հայաստանում այդքան մարդ չի, որը որ տիրապետում արևմտահայերին, դու որևէ բարդություն դահլիճում զգացիր, չհասկանալու կամ հումորը տեղ չհասնելու։ Բնավ երբեք, և Ադոր պետք է նախ մի քանի պատճառներ կան, Ադոր, առաջինը այն է, որ նախ հիմա ինտերնետ, առաջ ինտերնետ չի գար, հիմա եթե գուզես գիտնալ, որ առաջ եթե մեկուն ներկայացումին միդերտայիր, չես գիտեր, բնավ կաղապար չունիս, եթե առաջին անգամը դե, կաղապար չունիս, ով է, ինչ է և այլան։ Հիմա երտալել առաջ մեկը, ո, մի անքնա YouTube գնայիս, կսե, ո, աս է ուրեմն, և գիտես ուրեմն ինչ կա գնգալես կոր, ամբես որ հուսախապը լալու պան չունիս, որովհետև գիտես ճիշտ ինչ է պանը, Ադոր ու մյուս առավելությունը ան է, որ լեզվին արևմտահայերենին հիմա շարավելի ծանոթ են, Okay, մանավանդ որ ահակին սպիրկահայ գուկագերտը Հայաստան, երորդ մենք Հայաստանցին ավելի ծանոթ ենք, իրարու պազգերակ գճանչնանք, եթե ես օրինակ համար 15 տարի առաջ, եթե ելլայի պարմը կործած էի, հավանապար առանց գիտնելու, որ ասիկա բիտ չի հասկցվի, բայց հիմա գիտեմ, որ եթե չի հասկցվի, ճիշտ ինչ պարմ պետք է կործած եմ, որ հասկցվի, այնպես որ երկու գողմ է մեր ծերցում է պան է։ Հիմա համաձայնեք, որ արդեն նաև մենք մի խնդիր էինք դրել երեքս մեր առջև, որպեսի ես մեր ֆիլմը խթան հանդիսանա, որ վաղը մյուս օրը, այսինքն կապերը, տես հիմա իմ մեծ քանակի ես գիտեմ, որ բժիշկներ են գալիս Հայաստան, ինժիներներ են գալիս Հայաստան, իրենց գիտելիքներն են բերում, մենք այսօր ավելի պետքա նաև մշակութային ոչ միայն երաշտական կապը ստեղծենք, որտեղ երաշտությունը ինքը ավելի սահմաններ չունի, կերպարվեստը կամ երաժշտությունը և այլ են, բալետը կամ օպերային ներկայացումը, դասական կամ ժողովրդական երաժշտությունը, թատրոնը, կինոն ունեն այդ,
մենք ուզում ենք, որպեսի մեր արած ֆիլմը խթան հանդիսանա, որ այսօր դրսից ավելի շատ թատրոններ գան Երևան։ Երևանից ավելի շատ թատրոններ գնան դուրս, ֆիլմեր ստեղծվեն, դուրսը նկարահանված ֆիլմը ցուցադրվի անպայման Երևանում, Երևանում ստեղծված կինո որևիցե արտադրություն անպայման ցուցադրվի դրսում։ Դա շատ կարևոր է, որովհետև դա էլ իր հերթին, ինչու՞ չէ, խոսում ենք նաև գումարային, որովհետև ի վերջո եւ թատրոնը եւ կինոն դա գումարային ներդրում է, գումարայինը պետք է լինի, որպեսզի կարողանանք ստեղծել ֆիլմեր եւ ներկայացումներ։ Այնպես որ նաեւ ձեր հաճախությունը կինոթատրոն կամ թատերասրահ, սիրելի բարեկամներ, նույնպես խթանա առաջանում, որպեսզի ծնվեն նոր ներկայացումներ, ծնվեն նոր ֆիլմեր։ Եվ ճիշտ այդպես մեկ աս կդառնանք, եւ որ մշակույթը բոլորս կփաժնենք, նույն մշակույթը, երբ որ բոլորս գպաժնենք, մեկ աս կդառնանք, ուրիշ ցավ չի գա։ Տեսար այդպես խելացի բաներից մեկ ու ես ու դու եք խոսում, տեխնիկական հարցերը տալիս եք բայկին, էլ ուզում եմ ես հիշեցնեմ, որ եթե մեր ժողովուրդը ուրբաթ օրվանից սկսյալ չգնան դահլիճները այդ ֆիլմը նայեն, այդ ձեր ասածներ տեղ չի հասնի։ Մեր մեջի պրակտիկը բայկն է, դա համար հիմա որպես իրան բացատրենք, որ այդ տղա ավելի լավ այսօր արվեստից խոսանք, մենք հիմա ձեզ հետ միասին կգնանք էլի գովազդային այդ միջման, մենակ մի բանի պատճառ, որ բացատրենք, որ վայ ջան, այտենց չի, բացի տեխնիկա բաներ, ուրիշ բաներ եկա։ Հենց որ հիմա կդիտեք գովազդը, իմիջայց այս անգամ շատ հետաքրքիր գովազդային հոլովակներ ենք ձեզ համար պատրաստել, մենք այդ ընթացքում կզրուցենք վայիկ հետ, հիմա նայեք գովազդը եկեք, տեղ չգնաք, մենք ստեղ ենք։ Հրանտ Թոխատյան, Վահիկ Փիրամզեի, Վահե Բերբերյան, երեք շաբաթ Երևանում, Հրանտ Թոխատյան, Վահիկ Փիրամզեի, Վահե Բերբերյան, երեք շաբաթ Երևանում։ Սիրելի բարեկամներ, վերադարձանք հիմա, Վահիկ ջան, Վահե ջան, ամենակարևորը, որ այն երեխան, որի ծնունդը կայացավ, հիմա այդ երեխայի ձեռքից բռնած, մենք առաջի անգամ տարանք իրան Երևանյան կինոթատրոններ, եւ հիմա ամսի 16-ից այստեղ ենք ձեռքից բռնած տանելու կինոթատրոններ։ Ոնց է լինելու առաջի քայլերը, որտեղ ենք ցույց տալու մեր ֆիլմը, ով է տեսնելու, միայն արդյոք Լոս Անջելեսում է լինելու ֆիլմը, թե գնալու է նաև դուրս, նկատում եմ հլդեր միայն Միացյալ Նահանգների տարածքը։ Այո, բայց քանի որ ամերիկյան կինոթատրոններում է ցուցադրվում, իբրև international film, այսինքն ինքը անգլերենով subtitle, որ ասեցիր, ունի, որը ոչ ամերիկացինը կարող է դիտի ֆիլմը, Փասադինա ոչ հայը, ոչ հայը կներեք, դե ամերիկա հայ էլ ունենք, Փասադինոմ եւ Ինսինոմ Լեմլի թիեթրները, իրանք այս Լեմլի թիեթրներ ունեն իրանք իրանց հաճախորդը, իրանց հանդիսատեսը, որը գալիս են տեսնեն ինչ ֆիլմեր կա ուրիշ երկրներից եւ դիտում են այդ ֆիլմը։ Նույնիսկ Գլենդելում MGM Cinema-ում Մերլանդի վրա, բայց ավելի հետաքրքիրը, որ մեկ շաբաթ հետո կարողացանք ֆիլմը ամսի 23-ին Ֆրեզնոում նորեն մի շատ մեծ ընկերություն, ամերիկյան սինեմա, որը Regal, ասում են Regal ընկերություն, նա Edwards Theater, 22 հատ ընդե կինոթատրոն կա չենքի մեջ, առաջի անգամ համար ոչ ամերիկյան ֆիլմը ցուցադրում, իբրև սկսյալ ուրբաթ օրվանից ամսի 23-ից, ոչ թե մի օրվա համար, այսինքն ամեն օր ցուցադրում։ Այո։ Ու եթե իսկապես Ֆրեզնոյի հայերը գնան ֆիլմը դիտեն եւ հաջող լինի, դա իմ այդ բախտը մեզ համար, որ մենք կարողանանք ուրիշ քաղաքում, որ նորեն հայեր կան, նույն ընկերության հետ, նույն կինոթատրոններում մենք ցուցադրենք։ Բայց չենք սպասում այդ ինչ առիթին, մենք արդեն բաց տնում, խոսենք, որը կացող ամիս մենք ունենք Ֆիլադելֆիայում, ունենք Նյու Ջերսիում, Նյու Յորքում, Վաշինգտոնում խոսում ենք, այս Միացյալ Նահանգներում են, Սան Ֆրանսիսկոում խոսում ենք, եւ հետո դուրս են գալիս Կանադայում, որը նոեմբերին ընդե արդեն պրեմիերա ունենք, հետո Կանադայում նորեն Թորոնտոում ունենք, Մոնտրեալում ունենք, Վանկուվեր ունենք, հետո Ավստրալիա ունենք, որը ընդե պրեմիեր են կանում նորեն նոեմբերի վերջերը։ Գիտեմ, որ Եվրոպան է պատրաստ, ամենը մեր կողմն է, ասում ենք Նորթ Ամերիկա, ու նույնիսկ նույն ժամանակ մինչև դեկտեմբերի վերջերը Եվրոպայում արդեն, ինչպես որ գիտես, Ֆրանսիայում, մենք Փարիսում ենք, Լիոնում ենք,
մի հատ լուր Մարսեում ենք, խոսում ենք ցույց տրվելու ֆիլմը, գիտեմ որ Հոլանդիա Ամստերդամա անպայման ցույց տրվելու, Շվեդիայում Ուպսալա եւ Ստոկհոլմը ցույց տրվելու, Բելգիկում, Բելգիայում անպայման գնալու, Շվեյցարիա, Ժնևում, հետո Լիբանան արդեն փանգա եւ Պարսկաստան, այո Պարսկաստան, Պարսկաստան ինչ որ նոյեմբերի վերջերը կամ դեկտեմբերի սկիզբը ինչ որ լուր ունես, հույսով կարողանաս գնաս դու էլ ընդե ու նույնը ասեմ, որ մեր նաև ռուսաստանցի հայ գործիչներ ունենք շատ այսօր, որ ռուսական կինոյի մեջ են, որ իրենք էլ են հետաքրքրված, մեր ֆիլմը կարողանանք նաև հանել այդ շուկա բավական մեծ։ Սա առաջի փորձերից է, որ ոչ ամերիկյան ֆիլմը Ամերիկայում պետքա ցուցադրվի ոչ հայկական կենտրոններում կամ ասենք որևէ բարձված սրահներում, այլ հենց կինոթատրոն։ Ոչ, ոչ, նո, եղել է շատ կինոներ աղել։ Ես խոսքս բանի մասին էր, մեր ֆիլմի մասին, Ֆրեզնոում այդ ամերիկյան կինոթատրոնը։ Իմ հարցը հետևյալն էր, Վաղջան, ինչու՞ նա դրա կարևորությունը, ասենք ինչի չվարձվեց որևէ սրահ, մենք էլի հայերը համակրանքն է։ Փանգա, քու ֆիլմը։ Անգլերեն է։ Հայերեն լեզու չէ, առաջին անգամն է։ Տարբերություն էս է, Հրան ջան, կինոթատրոնը վարձելը, ցուցադրելը տարբերությունը միջով ընկերության հետ partnership էս մտնում, այսինքն իրանք կինո տեսնում են, իրանք ընդունում են, իրանք իրանց ունեցածը մեջտեղ են վերում, որ լինի դահլիճը, եւ ցուցադրում են ֆիլմը օրը 3-4 անգամ, առպակաս մեկ շաբաթ, այդ առաջի շաբաթն է կարևոր, որ ասում ենք առաջի ուրբաթ շաբաթ կիրակին։ Եթե ուրբաթ շաբաթ կիրակին հանդիսատեսը լիպլիցուն, որ գնում է դահլիճներում, ինչ է լինում, այն ժամանակ շարունակում է մյուս շաբաթ։ Դրա համար եթե ամեն մարդ կարող է գնա դահլիճը վարձի, ֆիլմը ցուցադրի, բայց այդտեղ այդ օգուտի մասին չի փողի տեսակետից, այլ ինչքան ֆիլմը ընդունվի։ Այն նույնը, որ մենք վայդ հաջախ ենք խոսացել այս թեմայով, որպեսզի կարողանանք վաղը միսօրը մեր ներկայացումները, անկախ նրանից որտեղ են իրանք ստեղծվել, հանենք հայկական շրջանակներից դուրս, դա շատ կարևոր է, որովհետև էլի ոչ թե փողի տեսակետից, որ ճանաչելի լինի, որ կա ինչ որ այս ազգությունը, ինք ունի լավ հին մշակույթ, ունի թատրոն, ունի կինո եւ այլն, դրա կարևորությունը դա մեջ է, եւ նաեւ Եվրոպայում էլի մեր գործընկերներում այդ որ խոսել ենք, իրենք ոչ թե ուզում են ասենք հենց հայկական կրթօջախներում կամ եկեղեցու սրահներում ցուցանալ, իսկապես կինոթատրոններում գնա ֆիլմը ցուցադրվի։ Այո։ Հիմա այստեղ մենք խոսում ենք սելի բարեկամներ չլինի, որ մենք մեր ֆիլմը այնքան ենք գովում, որ ինքան լավն է, դա համար տանում ենք դրսի կինոթատրոն։ Չէ, մենք ուղղակի սկիզբ ա, սա այս ֆիլմով մենք շատ բաների սկիզբ ուզեցինք դնենք, այ մեր միանալու ամենամեծ խնդիրը հենց դրա մեջ էր, շատ բաների սկիզբ դնենք, որպես հետագայում մեր գոհեկաները, որտեվ ես վստահ եմ, հիմա տարբեր մարդիկ էլի փորձելու են ֆիլմեր նկարեն, այս անեն, այն անեն, որպեսզի ճանապարհ հարթենք, ավելի հանգիստ կարողանանք մեր ծուստը։ Եվ մենք մեր երկիշները, մեր հայ երկիշները արել են արդեն այս գործը Լոս Անջելեսում, այսօր Nokia-ն, Microsoft-ը, որ կոչվում է, այսօր Tata-ն, մեր Armenchik, մյուս երկիշները մեծ ամերիկյան դահլիճներում կարողացել են անգամներ լիպլիցուն հայերը գնան եւ իրանք տեսնում են, օ, այս ազգին չէ դակրիրը, այսքան մարդ է գալիս իրանց համար։ Ֆիլմը դժվար է, որտեղ ֆիլմը մի անգամ չի, մի օր, մեկ ժամը չի, դու ժողովրդին այդ առիթ տալիս ես, որ ինքան զբաղված են Ամերիկան, որ տարբեր ժամի իրան կարողանան գնան ֆիլմը դիտեն։ Տես վայջեն, տարբերությունը խոսքս նրա մասին է, որ մի բանա համերգի ժամանակ գալիս է հայությունը, կլինի դա 20,000, 30, 50 կամ 10,000, նշանակություն չունի, ու այդ դալիճի աշխատողն է տեսնում, որ այսքան հայ են գալի։ Ուրիշ բան է, եթե վաղը, չգիտեմ, դա կլինի Թաթայի համերգը, կլինի Արամ Խաչատուրյանի նվիրված համերգ, կլինի ժողովրդական գործիքների համերգ, որպես այդ համերգին կամ ոչ միայն մեր հայությունը, դա չգիտեմ, ով է ապրում իր Լոսա, Մեքսիկները կան, Չինացիները կան, այս կա, այն կա, ասենք լիքը ազգություն կա, որ իրանք էլ հետաքրքրեն, կարողացան իրանք ինչ-որ մի կեր բերել թատրոն, նայեն համերգը, նայեն մեր կտավները, լսեն մեր երաժշտությունը, ծանոթանան։ Այսինքն, մ որովհետև բավական ադեն է Լեմլի թատրոններում մեջը, օդար ֆիլմերու շարքին մեր ֆիլմին տրեյլերը գցացածրեն, չէ՞, քալիկ ֆիլմերը բան, արդեն քանի հատ օդար անցեր հերացանեցին, որ օ՜, ֆիլմի ելերը, եւ այլն հայկական ֆիլմ է, բան խանտավարտի մստեր զվացի իրենց համար առաջին անգամ, իսկ նամանուած ֆիլմի անունը, որ Երևան բառներ սխա, իրանք ասում են Երևան, ինչ որ միած երկրի մայրաքաղաքն է եւ երկիրը տեսնում են, իրանք համար հետաքրքիր է։ Անպայմանությունը կար ֆիլմը անգլերեն թարգմանելու։
եսի նկատ ունեմ ոչ թե սուրբ թայրը, այլ ես չէի ասի, ոչ։ Որտեվ իրանք բոլորովին ընդունված չի ադիգա։ Այսինքն եվրոպայ։ Ներգամ, հա։ Միակ նո, ամերիկա արևմուտքի մեջ դաբնելը փնավ բան չէ։ Հիմա քանի որ տղեկ ունենք, մեզ մնաց մի երկու բան, հիմա մեր վարողը խնդրում է, որպեսզի ինչ որ մի ձև կարողանանք մեր հասարակությանը ասել, թե օրինակ ինչի իրանք կամ ինչի ցանկալի կլիներ, որպեսզի իրանք դիտեին մեր ֆիլմը։ Բայց ջան, օրինակ ասենք, հայ մա դու մենակ ես, ֆիլմը պիտի ներկայացնես, քեզ նայում են հազարավոր մարդիկ, ներկայացրա մեր ֆիլմը։ Ես կասեմ, նախ եւ առաջ ինչ որ մշակույթի մասին սկզբից խոսեցինք, մենք աշխատել ենք 3 ընկեր, 3 հայ աշխարի տարբեր անկյունից միացել ենք եւ մի հատ ֆիլմ ենք պատրաստել։ Եթե մենք կարողացել ենք այս երկար ճանապարհ իրար հետ գնանք, ավելի լավ է որ մենք կիսվենք ձեզ հետ։ Եթե դուք կարող մեր ֆիլմը դիտեք, մեկս մյուսին կարիք ունենք, վաղը մենք ձեզ համար ենք, դուք մեզ համար։ Բայց ջան, ես գուցե բարձ հետաքրություն։ Որս 3 ընկերները ինչ ճրաձեն արդյոք։ Ադիգա բեկելա, ասենք բարի կամներ, եկեք նայեք մեր ֆիլմը։ 3 շաբաթ Երևան, մենք շատ ուրախ կլինենք ձեզ տեսնենք դահլիճներում։ Ու կարծում եմ, որ եթե գաք դիտեք, անպայման ես էլ խոստանում եմ մեր կողմից, էլի ստեղծենք նոր աշխատանքներ ձեզ համար։ Ավելացնեմ, ժողովուրդ ջան, որտե՞ղ կամերան։ Այստա։ Այս կամերան։ Լավ հիշեք, ուրբաթ օրը մեր Հրանտ Թոխացյանը, Վահե Բերբերյան եւ ես լինելու ենք MGM Cinema-ում, որ եթե գալիս եք ընդ, մեզ կտեսնեք ընդ, եթե ուզում եք բարևաստուբային անենք, շաբաթ օրը կլինենք Pasadena-ում եւ կիրակի օրը ինչ-որ։ Շնորհակալություն մեզ հետ լինելու համար, շնորհակալություն մեր հաղորդման բարողին, որ ես երեկո անցկացրեցինք։ Հիմա դուք գիտեք ուրիշ հաղորդումներ, իմիս մենք դες հետ կհանդիպենք արդեն կինոթատրոնում։ Շնորհակալություն, որ ես մեկ ժամը մեզ հետ եկեք։ Շնորհակալություն։ 3 շաբաթ Երևանում։ Ինչ աղջիկ, ժամանակ չունենք աղջիկ ֆրսնել։ 3 շաբաթ Երևանում, սեպտեմբերի 16-ից, Pasadena, Encino եւ Glendale քաղաքներում։